Հարգարժան նախագահություն, հարգելի падգամավորներ, տիկնայք եւ պարոնայք, ցույց տվեք ներկայացնել ներքին գործերի նախարարության 2025 թվականի բյուջետային հայտը, հատկացվելիք միջոցները եւ ծախսերը, նշեմ որ ինչպես գործընկերս պարոն Հովանյանը նշեց, նախարարությունը նախատեսվում է հատկացնել ըստ բյուջետային հայտի 105 միլիարդ դրամ, ընդ որում 2024 թվականին սա եղել է 91.1 միլիարդ դրամ՝ տարբերությունը կազմում է 13.9 միլիարդ դրամ, որից ընդհանցիկ ծախսերի գծով ə 99.1 միլիարդ դրամ եւ կապիտալ ծախսերի գծով 5.9 միլիարդ դրամ։ Ես ասեմ, որ ընդհանուր 105 միլիարդ դրամ հתկացումների շրջանակներում, հետեւյալ ծախսումը, որպես այդ մասին ունենք, սոցիալական բեռնիտ ունեցող եւ գնում չհանդիսացող ծախսերը կազմում են 87.2 միլիարդ դրամ, այսինքն ամբողջ 83%-ը, որից միայն աշխատավարձի վարձատրության եւ դրան հավասարեցված միջոցները 77.4 միլիարդ դրամ, ամբողջ 73.7%-ը, իսկ գնումների ընթացակարգով նախատեսված հատկացումները 17.8 միլիարդ դրամ, որից կապիտալ ծախսերը 5.9 միլիարդ դրամ։ Ընթացիկ ծախսերի գծով ասեմ, որ ունենք 8 միլիարդ դրամի ավերացում, որը պայմանավորված է մեխանիկոմպոնենտով, առիինը Արմավիրի Արարատի Սյունիքի եւ Այցзори մարզերի եւ Ջրային Պարեկային ճարայության ղործարքмам ճարայոների աշխատավարձային քաղաքականության կոմպոնենտ է իր մեջ ներառում եւ նաեւ Ատեստացիայի արդյունքում վճարվող հավելավճարների masse paunakum, միۆսը ոստիկանության գварդիայի ստեղծման համար հատուկ տեխնիկայի սպառազինության համազգեստի համակարգային ծրագրերի եւ այլապրանքների եւ նյութերի ձեռքբերման առաջդություն եւ երրորդը՝ մեկ միասնական կրթահամալիրի ձևավորման նեմիտված, որը շճանակներում վերջերս ազգային ժողովը արդեն երկրորդ ընթերցման շճանակներում ընդունեց փաթեթը, որը շճանակներում ձեռնամուխ ենք ունելու համապատասխան քայլերին։ Կապիտալ հատկացումները 5.9 միլիարդ դրամ են, ինչպես նշեցի, հիմնականում վերաբերում են ոստիկանության գварդիային, քրեական ոստիկանությանը, համայնքային ոստիկանությանը, արդյոշտ նյութատեխնիկական բազայով ապահովելուն, որովհետև այս պայدرության բավական բուրըն, ասենք, ասեն բարեփոխումների փ <li> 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 նշենք, որ բացի սրանից նաև փրկարար ծառայության համար Արմավիրի եւ Գոտակի մարզերում արտակարգ դեպքերին եւ պատահարներին արագ արձագանքելու համար փրկարարական հրդեհաշիջման մեխանաների ձեռքբերումը նախատեսված ըստեության եւ նաեւ շենք շինությունների շինարարություն որպես այդ պիսին։ Հիմնականում նախարարության կոմիտեից այս ամբողջ ֆինանսավորումը նախատեսվում է իրականացվել 6 ծրագրերով եւ 22 քաղաքականություն միջոցառում։ Անդվորում առանձին միջոցառումների ծրագրային բյուջետավորման մեթոդաբանությանը եւ ձեվաչապին համապատասխան մշակվել եւ բյուջետային հայտում ներկայացվել են 120 արդյունքային ծուսանիշներ չափորոշիչներ, որից 72-ը քանակական, 23-ը որակական իսկ 25-ը ժամկետային ծուսանիշներով։ Հարգելի գործընկերներ, կարևոր է համարում այն, որ նաև <N> նկատի ունենալով ազգային ժողովում տեղի ունեցած խորթանական լսուներ եւ առհասարակ մեր կողմից բյուջետային հայտի ներկայացման տրամաբանությունը այստեղ կրկին անդրադարձը կատարվել հատկապես հանցavorության դեմ պայքարին եւ ցուցանիշային առումով նշվել է որ հասարակական վստահության մակարդակի աճը 2022 թվականի 70%-ից դիտի 26-ին լինի 75%, բացահայտված հանցագործությունների մակարդակի աճը 2022 թվականի 41.8%-ից դիմած 26 թվականին 50%, առավել լատենտային հանցագործություն ցուների հայտնաբերման մակարդակի աճը 10.9%-ից դիմաց 12% տոքոս, սեսմիկ պաշտպանության տեսակի դից գնահատված օբյեկտների քանակի աճը 5%-ից 10% տեղեկացված եւ դիտակ բնակության թվանակի աճը 5%-ից 10% եւ ծրագրային բյուջեի երրորդ ավելվածում ներկայացած եւս երկու հիմնական ծուսանիշները ցեղ եւս նախատեսված են ես ասեմ որ 2024 թվականի առաջին նամիսների հաշվարկով հանապետությունում գրանցված հանցագործությունների ընդհանուր թվանակի նվազում ունենք որպես այդտիսին եւ 14.8%-ով կամ 1413 դեպքով Հատկանշական է, որ գրանցված 28269 դեպքերի հիմնական բաժինն ընկնում է ոչ մեծ եւ միջին ծանրության հանցագործությունների եւ եթե ՀՀ-ը ամենուր համաշխարային պրակտիկան այս մասով Հայաստանի Հանրապետությունը այս դասակյունից բավական լավ դիրքերում է գտնվում, որովհետեւ ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների կշիռը ընդհանուր հանցավորության մակարդակի մեջ կազմում է շատ փոքր տոկոսայնություն։ Իհարկե, սա չի նշանակում, որ ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների դեմ պայքարի շրջանակներում անելիքներ եւ գործողություններ teravs čekám Արգեննշել նաև, որ ընթացիկ տարում 331-ով նվազել է բոլորից ամենաշատ մտահոգիչ համարվող ճանապարհային տրանսպորտային պատահարները, այնպես էլ նաև 418-ով նվազել է վիրավորների եւ 32-ով զոհերի թիվը։ Եթե առանձնապես հառարություն երկրորդ ենասյունային ուղղությանը, միգրացիա եւ քաղաքացիության ծառայությանը պետք է նշեմ, որ 2024 թվականին ինն ամիսների ընթացքում քաղաքացիների ն է հանձնել 125.124 նույնականացման քարտ, աճ կազմել է 170.2 հոսպատես նշեմ որ սա պայմանավորված է ընդհանուր հայտարարագրման ինստիտուտի ներդրմամբ որի արդյունքներով քաղաքացիները ապարտավորություն ունեն որպես այդ պիսին ձեռք բերել նաև նույնականացման քարտեր ապահովելու համար հայտարարգրի պատշաճ ներկայացումը ընդհանուր պլատֆորմով Քաղաքացիների տրամադրվել է նաև 419413 քաղաքացու անձնագիր, աճը կազմել է 14.2%։ Նախագահի հերամանագրով քաղաքացիներ շնորվել 14876 անձի նվազումը ըստ էության 7.1% կազմել է քաղաքացիությունը դաթարացնելու վերաբերյալ 2859 գործ, աճը 4.9% գցանկանային անդրադառնալ նաև լեռնային Ղարաբաղից բրիտեղի համված մեր հայրենակիցների հաշվառման գործընթացին, որտես այդ պիսին ներկադրությամբ ժամանակավոր պաշտպանության վկայականներ են ստացել 113635 անձ, հաշվառվել է նկատում եմ հիմնական հաշվառումները 99901 անձ եւ քաղաքացիության համար այս պայծրությամ դիմել է շուրջ 5600 անձ, որոնցից քաղաքացիութ ներժվել այս պայծրությամ 3611։ Կարծում եմ այս տիվը աճի մուտում ունի հաշվի առնելով նաև քարավարության կոմից բարո քաղաքականությունը այս տեսանկյունից 9 ամիսների ընթացքում հաշվառման քննական ծառայությունների մատուցման լիցենզավորման վարչության կողմից հաշվառվել է 120844 տրանսպորտային միջոց Այդ թվում էլեկտրոնային ռեգիստրում առաջին անգամ 31181-ը տրամադրվել է հաշվառման համարանի շարթեն ընթանուր եւ 65926-ը ազգային առողջապահական վկայականի տեսքով։ Բրկար ճարայության աշխատանքներին անդրադառնալով կցանկանայի նշել, որ 2024 թվականի 9 ամիսների ընթացքում հարապետ ուսում գրանցվել է 10235 արտակարգ դեպք եւ պատահար։ Ստորաբաժանների կոմիտեի ըստ էության հիմնական առաջադրանքը բնականաբար եղել է մարդկանց կյանքն ու առողջությունը փրկել են եւ գույքային բավական լայն ապահովվածությունը ապահովել այս տարվա կտրված փրկարար ծառայությունը եւ նաեւ հատկապես լորու եւ տավուշի մարզերում տեղի ունեցած արտակարգ իրավիճակի հետեւանքով լայնածավալ ներգրավում է ունեցել փրկարար ծառայությունը այս աշխատանքներին եւ պետք է նշեմ որ իպատիվ մեր ծառայությունների կարողացել են ներգրավել անգամ ոչ փրկարարական գործառույթների շրջանակներում եւ աջակցել բնակցությանը գործընկերներ <tokus inkyilaner> ինչպես գիտեք այս պահիդրությամբ եւս եվ մենք գտնվում ենք բարեփոխումների բավական լայնածավալ փուլում եւ ես կցանկանայի նաեւ այս հարցին առադառնալ շատ չկենտրոնանալով միայն եւ միայն թվերի վրա իհարկե հաշվանալով նաեւ բյուջետային հայտի ներկայացման տրամաբանությունը նշեմ որ անցած տարվա կտրվածքով մենք իհարկե ամբողջ համապետությունում ներդրել ենք բարեկային ծառայությունը այս տարի շարունակվել է ծառայության կատարելագործման աշխատանքները ընդհանուր առմամբ ունենալու ենք ծառայության կատարողականի գնահատ դում եւ ըստ այդը են վեր են քանելու այն բոլոր բաժերը, որոնք զարգացման երկրորդ փուլ, երկրորդ շունչ պետք է ապահովեն ցառայության աշխատանքների mass-ով։ Ամբողջովին ապահովել ենք երկրին գործերի նախարարության զեվավորման աշխատանքները եւ մեշեշտ է այս տարվա կտրվածքով եւ հաջորդ տարիներին դնելու ենք հենց զարգացման ավելի կայացման եւ ինստիտուցիոնալ կապ ապահովելու վրա նախարարության եւ երեք ենթակապետական մարմիների միջև ասեմ որ նախարարության ամբողջ անձնակազմը ձևավորվել է բաց մրցութային ծեվաչափով ընդ որում մաց են կազմել այս հանրազգային կարգով ընտրությունը նաև հասարակական կազմակերպության ներգործընկերները եւ այստեղ չի եղել որևէ արտոնյալ պայմաններում նշանակում ներքին գործերի նախարարության ընտանուր կադրային բազայում այս տարի կարծես թե ամփոփել ենք ամբողջ process-ը միայն բացեր մնացել հաշվառման քննականություններ եւ լիցենզավորման վարչության հատվածը սակայն այս տարի արդենիս հաստրել ենք ավարտական ամբողջ աշխատանքները կատարել այս մասով նշեմ որ քրյական ըստիկանության մասով լայնացավ անփոփոխություններ եւս եղել են եւ առաջիկայի մarthen արդյունքները միասին նաեւ կամփոփենք Նշեմ որ բաց մրցութային ձևաչափով հայտարվել է քրյական ոստիկանության համար մրցույթ մրցույթին կարողացել են դիմել բਾਰੇ քայն ծառայության օրինակով թե քահակացիական անձիք եւ թնայmer գործող ոստիկանները ըnd որոն ֆիլտրացման նույն պրոցեսներ անցել IQ տեստեր, թմրամիջոցի ստուգման տեստավորումներ, հարցազրույց՝ նաեւ հոկեբանի ներգրավում եւ ի վերջո կրթություն են ստացել ներքին գործերի նախար庁 կրթահամարում ասեմ որ նոեմբերի 1-ին այսինքն տարացի օրեն մի քանի օր անց քրյական ոստիկանություն կսկսվի արդեն իր նոր օվ աշխատանքը նոր կառուցվածքով նոր տրամավանությամբ եւ այստայտեմ նոեմբերի 1-ից կդաթարեցվեն թե Երևանի քաղաքի թե մարզային բոլոր վարչությունները։ Համայնքային ոստիկանության մասով նույն process-ը ունենք որ քանի նոեմբերի 1-ից համայնքային ոստիկանությունը կսկսի նո շնչով նոր շնչով աշխատանքը նոր կառուցվածքով եւ մենք ունենանք այնպիսի ինստիտուցիոնալ նախադրամներ, որոնք համայնքի հետ ավելի ծերտ, ավելի, այսպես ասեմ, կայացած կապ կարողանան ապահովել ոստիկան համայնք հարաբերությունների շրջանակներում։ Մենք ունեցել ենք, ենք ընդհանրիկ տարում 1800 վոստիկանի վերապատրաստում նկատի ունեմ համայնքային ոստիկանի եւ այս թիվը աննախադեպ է երբ որ մենք խոսում ենք ընտանեկան բռնության դեմ պայքարի շրջանակներում վերապատրաստումների մասին շահունակելու ենք արդեն տարեվերջից սկսած երկրորդ խոշոր փուլի վերապատրաստումների որովհետեւ յուրաքանչյուր ուղղություն կարիքունի հստակ թիրախավորման եւ ըստ այդմ հավի արնելով նաեւ ծաղվալայնությունը ընդհանուր ստորաբաժանումների կարիքա գրագետ եւ թիրախավորված կերպով իրականացնել այս վերապատրաստումները որբիսի դրանք չլինեն արեստական դրանք լինեն բովանդակուսանը